Ամիսը բոլորվեց։ Մի անգամ էլ մի ամիս է լանցավ մեր կյանքից, եւ մենք եկանք այն հնարավորության, որ մենք պետք է մի անգամ էլ ելի ընդունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանքը, նրա մահը հիշենք եւ նորից եւ նորից մտածենք մեր կյանքի մասին։ Քանի որ երբ որ մենք հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը, մենք հասկանում ենք, որ այն մահը պետք է չլիներ։ Չպետք է լիներ, որովհետև Հիսուսը դրա արժանի չէր։ Ինքը կատարյալ մարդ էր եւ ինքը մահվան ոչ մի արժանի չէր։ Մենք էինք արժանի, բայց սիրելով մեզի Աստված կատարեց մի գործ, որն որ ոչոք չէր կատարի։ Ինչքան էլ մենք սիրենք մեկս մեկիս կամ մեր հարազատներին, մոտիկներին, մենք այդպիսի հերոսություն չենք կարող կատարել։ Աստված արեց այդ հերոսությունը, եւ երբ որ մենք ասում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ այս երկրագնդի վրա, իր կյանքը զոհեց, մենք պետք է հասկանանք, թե դա ինչ է նշանակում։ Ինչ որ հիմա ես պետք է ասեմ, բոլորիս համար հայտնի է, բայց մենք մարդ լինելով ու զբաղված լինելով այս ֆիզիկական կյանքի մեջ, այս մեր առօրյայով, մեր ուտել խմելով, մեր հագնելով, մեր ինչ որ ուրիշ գործերով, ինչ որ կա ցավոք սրտին, շատ անգամ որ մեզ խլում է հոգևորից, եւ մենք ապրում ենք այս կյանքի մեջ հոգ ստանելով այս մարմնին, որ ուշ թե շուտ դա պետք է ճիճուների փայ դառնա, պետք է ապականվի, մենք պետք է հիշենք մի կարևոր բան։ Երեք կարևոր բան է, որն որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալն է մեզի հնարավորություն տալի։ Նախ եւ առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսը որպիսի մեռներ այս մեր մեղքերի համար ու մեզ հավիտենական կյանք տար, նա ծնվեց մարմնի մեջ։ Հետաքրքիր է, գիտեք, երբ որ շատ անգամ մարդը նայում է, ասում է, հա ի՞նչ եղավ, որ մարմնի մեջ ծնվեց, ի՞նչ ախոմ անասունի մարմնի մեջ ծնվեց, կամ ծառի մեջ ծնվեց, կամ ինչ որ մի հատ երկրորդական ու երրորդական բաների մեջ խմ ծնվեց, մարդկային մարմնի մեջ ծնվեց։ Էդի մենք ենք դեց կարծում, բայց Աստծու համար մենք բոլորս լավ գիտենք, որ մարդկային մարմնի մեջ ծնվելը դա ունայնացում է։ Ու Պողոս Առաքյալը որպեսի բացատրի մեզի ու հասկացնի, թե ինչքանով Աստված զոհաբերեց ծնվելով մարմնի մեջ, ինքը մեզ տվեց մի երանելի համարներ, մի քանի համարներ, որոնք ուզում եմ ձեզ հետ կարդալ, ես համոզված եմ, դուք շատ լավ գիտեք, բայց հիշեցնել ու հասկանալ, որ Աստված ինչ զոհ արեց, որպեսի մեզ հավիտենական կյանք տա, մեռնելով մեր մեղքերի համար, տեսեք ինչ է ասում Ֆիլիպեցոց 2-րդ գլխի 5-րդ համարից սկսած։ Ֆիլիպեցեմ 2-րդ գլավա 5-րդ սիխան նաչինայա։ Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որ էլ Քրիստոս Հիսուսումն էր, որ Աստու կերպարանքումը լինելով հապշտակություն չհամարեց Աստուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ կերպարանքով մարդի պես գտնվելով, իրան խոնարհեցրեց եւ հնազանդ եղավ մինչեւ հիմա, եւ այն էլ խաչի մահը։ Ինչի այն էլ խաչի մահը, որովհետեւ այն ժամանակ ամենասարսափելի մահը, ինչ էլ որ կարող էր մարդը ունենալ, հանցագործ մարդը, դա խաչի մահն էր, որն որ Աստված վերապրեց այդ խաչի մահը, որպեսզի ինձ ու քեզ հավիտենական կյանք ժառանգելու հնարավորություն տա։ Երկրորդ կարևոր բանը, որն որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը կատարեց, նա ոչ միայն մարդկային մարմնի մեջ ծնվեց, այլ նաև ապրեց ամենացածր խավի մարդկանց շուրջը, շրջակայքում։ Գիտեք, մենք կարող ենք ասենք, որ ամենակարող Աստված, որին պատկանում է ամեն ինչ, ինչ որ մենք տեսնում ենք, ինչ որ մենք չենք տեսնում, ամբողջ տիեզերքը իր իշխանության տակ է, ու մի հատ փոքր այդ տիեզերքի մեջ մի փոքր sense գունդ, ոնց որ ասում ենք կետ, ավելի շուտ ասած, այդ երկիր մոլորակը, որտեղ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարմինը ծնվեց, ինքը ոչ թե թագավորական պալատներում ապրեց, թագավորական կյանք վայելեց, ու այս ապրելով այս կյանքի մեջ ամեն ինչ ուներ, այլ ինքը ամենացածր խավի մարդկանց մեջ է ապրեց, ու տեսեք ինչի ասում Մատթեոսի ավետարանի մեջ 13-րդ գլխի 53-55 համարները, Մատթեոսի 13-րդ գլավա 53-55 սիկի։ Եվ եղավ, երբ որ Հիսուսը այս առակները վերջացրեց,
Գնաց այնտեղից եւ գալով իր գավառը նրանց ժողովրանում սովորեցնում էր նրանց, այնպես որ զարմանում էին նրանք եւ ասում. Որտեղից է սրան այս իմաստությունը եւ զորությունը? Չէ՞ որ սա հյուսնի հյուսան որդի է, չէ՞ որ սրան մայրը Մարիամն է, Մարիամը կոչում եւ եղբայրները Հակոբոս, Հոսես, Սիմոն եւ Հուդա, եւ չէ՞ որ սրա ամեն քույրերը մեզ մոտ են, ապա որտեղից սրան այս ամեն բաները? Ժողովուրդը զարմանում էին, որ այդ ցածր խավի մարդկանց մեջ ծնված մեկը կարող է այսպիսի իմաստություն ունենալ, չհասկանալով, որ այդ իմաստուն անձնավորությունը ամենակարող Աստված էր, որ իջել էր մարմնի մեջ, որպեսզի մարդկությանը հավիտենական կյանք ժառանգելու հնարավորություն տար։ Եվ երրորդ կարևոր բանը, նա ոչ միայն մարդկային մարմնի մեջ ծնվեց, նա ոչ միայն ցածր խավի մարդկանց շրջապատում ապրեց 33 և կես տարի, ինչպես դուք լավ գիտեք, որ ինքը իրա բերանով ասեց, անասունները իրանց որջերն ու բները ունեն, թռչունները իրանց բները ունեն, մարդի որդին գլուխը դնելու տեղ չունի, այլ նաև մեռավ ամենախայտարակ մահով, որի մահը մենք այսօր հիշելու ենք։ Գիտեք, ելի եմ հիշեցնում այն ժամանակ, երբ որ հռոմեացիք հնարեցին այս խաչի մահը, հռոմեացիք հնարեցին այս խաչի մահը, ոչ թե դրա համար, որ ուղղակի ինչ-որ մի պատիժի միջոց էր, սա շատ դաժան և միայն և միայն այն մարդկանց էր վերաբերվում, որոնք որ ծայրահեղ հանցագործության մեջ էին գտնում, ու մեր Տեր Հիսուս Քրիստոսը այդ խայտարակ մահով մեռավ, որպեսզի ինձ ու քեզ հավիտենական կյանք ժառանգելու հնարավորություն տա։ Ուկասի 23-րդ գլխի 32-33 համարները, Լուկա 23 գլավա 33-33 սիխի, ուրիշ երկու մարդիկ էլ տարան չարագործներ, որ նրա հետ սպանեն, և երբ եկան այնտեղ, որ գագատն էր կոչում, այնտեղ խաչեցին նրան, և այն չարագործների մեկը աջ կողմը և մյուսը ձախ կողմը, չարագործ, պատկերացրեք, երկու չարագործ ու մեջտեղը մի արդար անձնավորություն, որն որ ոչ մի վատ բան չէր արել, բայց ինքը, ինչպես են մեկ էլ չարագործները, ինքն էլ մեռավ ինչպես չարագործ, ոչ թե իր չար գործերի համար, այլ իմ ու քու չար գործերի համար, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե ինչքանով նշանակություն ունի մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը մեզ բոլորիս համար։ Հիշենք այդ բանը, քանի որ մենք ամեն անգամ ուզում ենք, որպեսզի անհավատ մարդիկ հիշեն այդ բանը, երեք շամշուտում են դրա մասին խոսացինք, որ Տերը ինչ արեց մարդկության համար, բայց մենք բոլորս էլ կարեք ունենք, սիրելի քուրի եղբայրներ, որ ամեն անգամ հիշելով հասկանանք, թե Աստված ինչ արեց մեզի, որ մենք ավելի երանդ ունենանք Աստծուն ծառայելու, ավելի խոնար լինենք Աստծու առաջ և մարդկանց առաջ, ավելի ձգտենք Աստվածանով ապրել ես կյանքի մեջ ու ձգտենք մեղքից հեռու կենալ։ Շատ կարևոր է բոլորիս համար, մենք գիտենք, որ երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեռավ, նա մեռելների մեջ չմնաց, ինքը հարություն առավ, և դրա ամեն անգամ մենք հիշում ենք այդ հարության տոնը, ապրել մայիս ժամանակները, երբ որ կգա ժամանակ, եթե Տերը կյանք տվեց ու Տերը չվերցրեց իր եկեղեցին, մենք մի անգամ էլ կհիշենք, բայց մենք պետք է հիշենք, որ այդ հարությունով Տերը ոչ միայն ինքը իրեն վերականգնեց, այլ նաև ցույց տվեց, որ այն մահը, որն որ շատ մարդկանց համար սարսափ է բերում, էլ այդ մահը սարսափ չի կարող բերի, որովհետև մահվան հաղթանակը կատարվեցավ հարությունով։ Անմեղը մեղավորների տեղը, անմեղը մեղավորների տեղը մեռավ, որպեսզի մեղավորները կարողանան հավիտենական կյանք ունենան, ու ինչպես այսօր մենք տեսնում ենք ամբողջ պատմության մեջ, թե հրեաները, թե բոլոր նրանք, ովքեր որ հեթանոսներ են կոչվում, այսօր ցավոք սրտին ամեն ինչ անում են, որպեսի ոչ թե Քրիստոսի մահվանով փրկություն ստանան, Քրիստոսով փրկություն ստանան, այլ ամեն մեկը իր առած գործողություններով, ամեն մեկը իր կյանքով, օրենք կատարելով, շատ մարդիկ պարծենում են, շատ մարդիկ ասում են, որ ես բարոյական ճիշտ կյանքով եմ ապրում, դրա համար չի կարող պատահել, որ Աստված ինձ երկինք չժառանգելու հնարավորություն չտա, չի կարող պատահել, որովհետև ես նայելով ուրիշների կյանքը ու համեմատելով իմ կյանքը, ես տեսնում եմ, որ ես արժանի եմ երկինքի արքայությունը ժառանգելու։ Սիրելի քույր եղբայր, ոչ ոք արժանի չի,
Ոչ ոք արժանի չի։ Ինչքան էլ դու լավը եղնես, ինչքան էլ դու բարոյական ճիշտ վիճակի մեջ եղնես, նայեք Պողոս Սարաքյալը ոնց է մեզ բացատրում, որպեսզի մենք կարողանանք հասկանանք Գաղատացուց թղթի մեջը, 3-րդ գլխի 17-րդ համարում, երանելի գլուխ է համար է տված մեզի, որ մենք մտածենք դրա մասին։ Լավը կարող է լինի միայն նա, ով էլ որ Հիսուսի վրա է հույսը դրել, եւ ոչ թե իր կյանքում իր առած գործողությունների վրա։ Գալատում 3-ը գլավա 10-ը սիղ, որտեղ որոնք որ օրենքի գործերիցն են, հանդրում եմ ուշադիր լսեցեք, անեցքի տակ են, վասնզի գրված է, թե անիծյալ լինի ամեն մարդ, որ չի կենում օրենքի գրքի միջի բոլոր գրվածքներում։ Ես կարող եմ ձեր մասին ոչինչ չգիտենալ, թե դուք ինչպիսի կյանքով եք ապրում։ Բայց ես գիտեմ ես ինչպիսի կյանքով եմ ապրում։ Ես չեմ կարող այսօր, եթե ձեր առաջ կարող եմ սուտ խոսալ ու ասել, որ ես էլ մեղք չեմ գործում, ես չեմ կարող Աստծո առաջ սուտ խոսալ։ Ես գիտեմ, որ ես մեղավոր մարդ եմ, չնայած որ Հիսուս Քրիստոսը արյունով սրբված, ես ցավոք սրտին մեղք եմ էլի գործում։ Տեղ-տեղ մտքով, լեզվով մեղք եմ գործում, ու ես գիտեմ, որ ինչպես Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ եթե օրենքի տակ ենք մենք անեցքի տակ ենք գտնում միայն այն պատճառով, որ մենք օրենքը գիտենալով խախտում ենք այդ օրենքը։ Ես կարծում եմ, որ այսօր մարդ չկա այս երկրագնդի վրա, որ կարողանա վկայել ու ասել, ես էլ մեղք չեմ գործում։ Միայն մեկ մարդ գոյություն ուներ, այն էլ ամենակարող Աստվածն էր, որ մարդկային մարմնի մեջ եկավ այս կյանքի մեջ ու ոչ մի անգամ մեղք չգործեց, որպեսզի ինձ ու քեզ հավիտենական կյանքի հնարավորություն տա։ Օրենքի գրքի միջի բոլոր գրվածքներում մենք չենք կարող մնալ, քանի որ մեղք են գործում, քանի որ ընկնում ենք այնպիսի վիճակի մեջ, շատ անգամ կարող է պատահի արդարանում ենք, շատ անգամ ասում ենք մենք չենք ուզում, բայց ինչ որ մեկը մեզի կցեց այս վիճակի մեջ, ինչ էլ որ եղավ, ոչ մի արդարացում մեզ երկինք մտնելու հնարավորություն չի տա, եթե մենք Հիսուս Քրիստոսի կատարած այդ սխրանքը, այդ հերոսությունը չենք ընդունում որպես մեր անձնական կատարած գործողություն։ Նայեք Պողոս Սարաքյանը ինչպես է ցիտատ վերում բանը 13-րդ Սաղմոսի միջից, որն որ գրած է Հրոմեացուց 3-րդ գլխի 10-12 համարը, Ռիմլյանում 3-րդ գլավա 10-13 սիխի, ինչպես որ գրված է, ու դա իրականում գրված է, որ մենք գիտենք, որ պետք է, թե արդար չկա, մեկն էլ չկա, չկա իմացող, չկա Աստծուն խնդրող, ամենքը խոտորվեցան, միասին անպիտան եղան, չկա բարություն անող, մինչև մեկն էլ չկա։ Այս շատ կարևոր գաղափարներ, որոնք մեզ բոլորիս համար հայտնի է։ Մենք գիտենք, որ այս կյանքի մեջ, եթե այսօր մենք ունենք հավիտենական կյանքի մտնելու հույսը, ապա այդ հավիտենական կյանքի հույսը ոչ թե մեր բարի լինելու համար է, ոչ թե մեր արդար լինելու համար է, ոչ թե դրա համար, որ մենք այսօր աշխարի բոլոր մարդկանցից ամենալավն ենք, դրա համար էլ Աստված մեզ այդ հնարավորությունը տվեց, այլ Աստծո ողորմությունն է։ Մենք բոլորս կարող ենք վկայություն տալ, որ ժամանակին մենք իրականում այդ արդարությունը, որն որ այսօր մենք ունենք, իշնորակալ Հիսուս Քրիստոսին, որովհետև մենք այդ Հիսուսի արդարությունը վերցրեցինք, որ կարողանանք մտնել երկնքի արքայությունը, ժամանակին մենք ապրում ենք, հնարավոր է, որ բարոյական ճիշտ կյանքով ենք ապրում, հնարավոր է, որ մենք այն մեծ-մեծ մարդկային ասած մեծ-մեծ մեղքեր չենք անում, հնարավոր է, որ մենք ձգտում ենք ամեն ինչ այնպես անել, որ մարդկանց առաջ բարի անուն ունենալ։ Ես չեմ բացառում, որովհետև յուրականչուր նորմալ մարդ դրան է ձգտում, որպեսզի այսօր ապրելով այս կյանքի մեջ խայտարակ չեղնի, մարդկանց առաջ վատ համբավ չունենա, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս լավ գիտենք, որ մենք մեղք ենք գործում, եւ այդ մեղք գործելը Աստծուն հնարավորություն է տալի, որպեսզի մեզ պատժի ու դժոխք ուղարկի, Աստծուն տալիս է իրավունք։ Սիրելի քույր-եղբայր, երկնքի արքայության դրան առաջը, եթե մենք չմտնենք երկինքը, մեզ այնց ոչ ոք չի կարողանա ասել, ով տեր ինչի, մենք բոլորս լավ գիտենք։ Նայեք Գաղատացուց 3-րդ գլխի 11 համարը, 10-ը կարդացինք, 11-ն եմ ուզում կարդալ, որպեսզի մենք ամեն մեկս մտածենք, Գալատում 3-րդ գլավա 11-ից սկսիր, եւ թե օրենքով ոչ ոք չի արդարանում, Աստծո առաջ դա հայտնի է, որովհետև արդարը հավատքից է ապրում, հավատքից է կապրի։ Եթե օրենքով, թե որ օրենքով ոչ ոք չի կարող
Արդարանալ, սա պարզ է, քանի որ մենք ունենք մի երանելի պատմություն, հին ուղտ, որտեղ որ Աստված հրեա ժողովրդին ստեղծեց մի այդպիսի ժողովուրդ, սեփական ժողովուրդ, տվեց օրենք, եւ ես համոզված եմ, որ եթե օրենքի առանձին կետերը մենք նայենք, ոչ մի կետ չի կարող մարդը ասի, որ ես Աստվածն այս տարի բան տվեց, որ հնարավոր չի այդ բանը անելու։ Չկա այդ ձևի բան, ամեն մի օրենքի կետ մարդկային հնարավորության չափով է տրված։ Մենք կարող ենք չսպանել, մենք կարող ենք չգողանալ, մենք կարող ենք վատ խոսքեր չասել, մենք կարող ենք շատ ուրիշ բաներ, մենք կարող ենք այդ բանը անել, բայց ցավոք սրտին մեր մարմնի մեջ, այս մեղավոր մարմնի մեջ գտնվելով ու մեղավոր մարդկանցով շրջապատված, մենք շատ անգամ չենք կարող, միայն այն պատճառով, որ շատ անգամ, գիտեք, ես այսօր մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսալ, որն որ Աստծու վրա վստահելն է։ Մենք ապրում ենք այս ֆիզիկական կյանքի մեջ ու շատ անգամ ես կարծում եմ, որ մեզանից յուրականչյուրը ինքը իր կբռնցնի այն մոմենտին, երբ որ մենք կարող ենք ասել, հավատացյալ լինելով, ամեն անգամ չի, որ մենք վստահում ենք Աստծուն։ Իսկ մենք պարտավոր ենք վստահել Աստծուն։ Այսօր, երբ որ մենք խոսում ենք վստահության մասին, մենք հասկանում ենք, որ մենք այդ անձնավորությանը, որ նոր Աստված է կոչում, մենք վստահում ենք ոչ միայն մեր ֆիզիկական կյանքը, որ նոր այսօր ապրում ենք, այլ նաև մեր հավիտենականությունը, նաև մեր հարազատությունը, մեր շուրջը գտնվող այն մարդկանց, որոնք որ մենք սիրում ենք ու ամեն ինչ անում ենք, որպեսզի նրանց կյանքի մեջ ոչ մի վատ բան չանի։ Մենք վստահում ենք Աստծուն, բայց ցավոք սրտին, այսօր դուք լավ գիտեք, որ ամեն անգամ չի, որ մեր կյանքի մեջ այդ վստահությունը բացահայտորեն ցույց է տալի, ցուցադրվում է։ Մենք տեսնում ենք, որ շատ անգամ մենք չենք վստահում Աստծուն։ Իսկ ինչի պետք է մենք վստահենք Աստծուն։ Դեք Պողոս Սարաքյալը, դուք գիտեք, Պողոս Սարաքյալի գրվածքները ամեն ինչի, ինչ որ կա, մեզ բաց է անում այն ճշմարտությունը, որն որ մեզ հնարավորություն է տալի հասկանալու։ Նայեք Հռոմեացու 8-րդ գլուխն եմ ուզում կարդալ, 31-32 համարները։ Հարցը, թե ինչի պետք է վստահենք Աստծուն, արդեն պատասխանը այստեղ է, սեղանը դրված է։ Այս սեղանի վրա այն բարիկները, որն որ հացն ու գինին է, ու դուք լավ գիտեք, որ այս չի դրված, որպեսզի մենք կշտանանք ու խմենք ու մի փոքր մեր զվարճանանք։ Սա տված է, որպեսզի մենք հիշենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի կատարած մեծ գործը։ Մենակ այն սեղանն է հնարավորություն տալի մեզի հասկանալու, թե ինչի պետք է մենք վստահենք Աստծուն, ու ինչի ցավոք սրտին շատ անգամ մենք չենք անում այդ բանը։ Հռոմեացու 8-րդ գլուխ 31-32 համարները։ Ռիմլենը, վասմայա գլավ 31-32 սիխի։ Ապա ինչ ասենք այս բաների համար։ Եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, որ իր որդին էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, էլ ինչպես նրա այդ ամեն բան չի շնորհին մեզ։ Հետաքրքիր է, գիտեք, երբ որ մենք հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը, այն մեծ գործը, ինչ որ կատարեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը խաչապատի վրա, արդարը անարդար մարդկանց, մեղավոր մարդկանց համար, մենք գալիս ենք այն եզրակացության, որ մենք իրականում վստահելու կարիք ունենք Աստծուն։ Ինքը, եթե ասում է, ինքը իր որդուն չխնայեց, այն ամենաթանկը տվեց մեզ, մեղավորներիս, որոնք որ ժամանակին թշնամի ենք, որոնք որ ժամանակին հակառակ ենք Աստծուն, ու որոնք որ այսօր էլ տեղ-տեղ նեղացնում ենք Աստծուն մեր կատարած սխալ գործողություններով, Աստված իր միածին որդուն տվեց մեզի, մեզ շնորհություն տվեց, որպեսզի այդ որդու միջոցով մենք հավիտենական կյանք ունենանք, ու հարց է տալի, էլ եթե այդ բանը տվել է Աստված մեզի, որ մենք չկորչենք, դժոխք չգնանք, էլ ավելի այն բաները, ինչ էլ որ մեր կյանքի մեջ կա, ինչի ենք մենք շատ անգամ չենք բացահայտում վստահությունը, ինչի մենք այս կյանքի մեջ մենք չենք մտածում, դա միայն մի պատճառ կա, որ մենք շատ անգամ լրիվ չենք հասկանում, ճանաչում Աստծուն։ Եթե մենք լրիվ ճանաչեինք Աստծուն, մենք կարողանայինք հասկանալ, թե ինչքանով Աստված հոգատար է մեր հանդեպ։ Շատ անգամ մեր կյանքի մեջ դժվարություն լինելով, մենք բողոքում ենք, տրտնջում ենք միայն այն պատճառը, որ գիտենք, որ Աստված կարող է մեզ ամեն դժվարությունից դուրս բերել, ու չի անում այդ բանը։ Շատ անգամ մենք տեսնում ենք, որ մեր կյանքի դժվարությունները շարունակում է, ու շատ անգամ նաև ավելի է բարձանում, ու երբ որ մենք աղոթքներ ենք անում, խնդրելով ամենակարող Աստծուն, տեսեք, ես չեմ խնդրում ինչ-որ մի մարդուն, որ նոր սահմանափակված ուժ ունի,
կարող է ինչ-որ իշխանություն ունի, բայց սահմանափակված ուժ ունի։ Մենք խնդրում ենք ամենակարող Աստծուն ու այդ ամենակարող Աստված, ոնց որ ասում են, կարծես թե բանի տեղ չի դնում մեզի, կարծես թե մեզ անտեսումը, այսքան 8 միլիարդ մարդ է ապրում մեզ երկրագնդի վրա, ամենքի համախում հոգս չի տանի, ես էլ այդ 8 միլիարդից մեկն եմ, պատկերացեք 8 միլիարդ ու մի հատ մարդ, ու ես աղոտք եմ անում, կարող է պատահել Աստված անտեսում է, չի լսում իմ աղոտքի ձայնը, այն մեկելների ձայնը ավելի բարձր է, կամ նրանք ավելի արդար են, քան ես, ոչ մի դեպքում։ Աստված, երբ որ այս համարը մեզ պարգևեց Պողոս Արաքյալի միջոցով, մեզ հնարավորություն տվեց հասկանալու, որ սա ոչ միայն այն առանձնահատուկ մարդկանց համար է տրված, որոնք որ շատ մեծ համբավ ունեն մարդկության մեջ, այլ նաև յուրաքանչյուր մեզանից յուրաքանչյուրին։ Որ Աստված տվեց այդ իրավորդուն ոչ թե հատուկ մարդկանց, այլ բոլորի համար է տվեց։ Աստված այնպես սիրեց աշխարը, ամբողջ աշխարը, հասկանալի է, որ ծառերը ու անասունների մասին չի խոսքը ստեղ, մարդու համար է խոսքը, այս հողի համար չի խոսքը, այս պատերի համար չի խոսքը, մարդու համար է խոսքը, երբ որ Աստված իր միածին որդուն տվեց մեզ բոլորիս համար, ի քաղություն մեր մեղքերի, հասկանալի է, որ սա ամբողջ աշխարհի մասին է խոսքը, ու այդ ամբողջ աշխարհի մասնիկներից մեկը մենք ենք, մեզանից յուրաքանչյուրը։ Դրա համար էլ որ աղոտք ենք անում, Աստված ինչ-որ մի ձևով մեր աղոտքի պատասխանը մեր ուզած ժամանակը կամ ընդհանրապես չի տալիս, դա չի նշանակում, որ Աստված չի լսում մեզի, դա նշանակում է, որ Աստված մեզ հետ գործում է, ու մենք վստահելով Աստծուն մենք պետք է ասենք, Տեր, օգնի մեզի, որ ոչ թե մենք տրտընջանք ու բողոքենք մեր ոչ ճիշտ ոչ լավ կյանքի մեջ, որտեղ որ հիվանդություն, նեղություն, դժվարություն կա, այլ օգնի մեզի, որ կարողանանք այս դժվարությունները քրիստոնավայել ձևով անցկացնել, վստահելով քեզի, մտածելով, որ դու այն անձնավորությունն ես, որ ինչ որ անում ես կյանքի մեջ, անում ես իմ օգտի համար, որպեսզի ես այս ֆիզիկական կյանքի մեջ ապրելով հավիտենական կյանք ժառանգեմ։ Գիտեք, երբ որ անհավատները դրա մասին մտածում են, իրանց համար այս ֆիզիկական կյանքը միակ կյանքն է, ու հասկանալի է, որ իրանք պետք է հոգ ստանեն, իրանք պետք է տրտընջան ու բողոքեն ասելով, որ ինչի՞ով Աստված, բայց երբ որ մենք խոսում ենք հավիտենական կյանքի մասին, որին հավատացել ենք, որին ընդունել ենք, որն որ մեզ համար փապագելի է, այն ժամանակ մենք պետք է թույլ տանք Աստծուն, որպեսզի Աստված գործի այնպես, ինչպես որ պետք է, ու մենք պետք է հիշենք, որ ամեն ինչ էլ որ մենք մեր կյանքի մեջ ունենք, իր շնորհակալ Աստծուն ունենք այս ամեն ինչը։ Ճիշտ է, կարող է պատահել ամեն մեկս ասենք, այն ինչ որ ես ստեղծել եմ, տունն է, տեղն է, ընտանիքը, երեխեքը, այս ամեն ինչը, ինչ որ կա իմ շրջապատում, այս ամեն ինչը ես եմ արել, բայց նորից եմ ասում, մենք ոչինչ չենք կարող անել, եթե Աստված չորշներ, մենք ոչինչ չենք կարող անել, եթե Աստված չաներ այն, ինչ որ մեր կյանքի մեջ կա։ Եբեսացոց երկրորդ գլուխ 4-ից 6 համարը, խնդրում եմ ուշադիր լսեցեք, քանի որ ոչ մի բան, ինչ որ ես այսօր պետք է կարդամ, մեզ համար անհայտ չի, մենք չենք ասի, որ այսի թազա բան ասեց։ Եբեսացոց երկրորդ գլուխ 4-ից 6 համարը, Եվիսյանըմ տարայա գլավա 4-ի 6-ի սրխի, նրա հետ մեզ հարուց ներողություն, բայց Աստված, որ մեծ էր ողորմությամբ, իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, շատի լսեցեք, մենք այս բանը պետք է անպայման շեշտենք, որ կարողանանք հասկանանք, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի առավ Քրիստոսի հետ, շնորհքով ենք փրկված, նրա հետ մեզ հարուց և նրա հետ երկնավորներում նստեցրեց, Քրիստոս Հիսուսումը։ Գիտեք, երբ որ մենք մտածում ենք մեռած մարդու մասին, ընդհանրապես երբ որ մեռած մարդու մասին է խոսքը, հոգևոր կլինի թե ֆիզիկական, մենք բոլորս լավ գիտենք, որ մեռած մարդը ոչինչ չի կարող անի։ Ինչքան ենք տեսել մեր կյանքի մեջ մեռած մարդկանց, դագաղի մեջ պարկած, իր համար հանգիստ, ոչ մի բան ձեն չի անում, ոչ խոսք ասում, ոչ մի բանի կարողություն չունի։ Ինչպես ֆիզիկական մեռած մարդը, այնպես էլ հոգևոր մեռած մարդը ոչ մի բանի կարողություն չունի։ Ու եթե այսօր մենք ինչ-որ մի բանով Աստծուն ճանաչելու ու Աստծու գաղափարները հասկանալու հնարավորություն ունենք, սա Աստծու շնորհքն է, որ մեզ տրված է, որ մենք ժամանակին լինելով հանցավորներ, որոնք արժանի են այն խաչապայտի վրա մեռնելու, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեռավ, ես նորից եմ ասում, շատ անգամ մի փոքր խորանում եմ այն
Իմ կյանքի մեջ հույսով եմ որ դուք եք նույն ձևի եք։ Երբ որ խորանում եմ իմ կյանքի մեջ ու նայում եմ անցյալին, թե ինչպիսի կյանքով եմ ապրել ես, ես ոչ մի անգամ չեմ կարող ասել որ ես իրականում հանցավոր կյանքով եմ ապրել։ Շատերը այստեղից դուք գիտեք որ գալիս են, վկայում են որ ես նարկոման եմ եղել, ես հարբեցող եմ եղել, ալկոգոլիկ եմ եղել, ես մարդասպան եմ եղել, ես ինչ որ շատ վկայություններ կար որ Աստված այդպիսի սարսափելի վիճակից դուրս աբերեմ մարդուն։ Ես իմ մասին չեմ կարող այդպեսի վկայություն տալ, ես ոչ նարկաման եմ եղել, ոչ ալկոգոլիկ եմ եղել, ոչ մարդասպան եմ եղել, ոչ գող եմ եղել, բայց միևնույն ժամանակ ես նայում եմ իմ կյանքը ու ասում եմ ինչի ո Աստված, գանա ինչ եմ արել ձեւի բան, որ դու ինձ ողորմացիր ու միլիարդավոր մարդկանց մեջ ընտրեցիր, որպեսզի ես այսօր քո ողորմությունը վայելեմ, ոչ թե ֆիզիկական կյանքի մեջ, այլ հավիտենականության մեջ, ինչ եմ արել ես։ Ես համոզված եմ որ ձեզանից յուրաքանչյուր երբ որ նայի հետ նույն հարցը պետք է տա։ Հետո ինչ որ մենք հանցագործներ չենք, մենք հանցագործներ ենք Աստծու չափանիշներով, քանի որ մեղավոր ենք եւ արժանի ենք հավիտենական կորուստի։ Բայց Աստված իր ողորմության համեմատ Պողոս Արաքելը գիտեք ինչ լավ բան է ասում, բայց Աստված է այդ ամեն ինչ արել, մեզ մեռածներից կենդանացրել է, ու երբ որ ես խոսում եմ վստահության մասին, որ պետք է ես վստահեմ Աստծուն, ինչի պետք է չվստահեմ, եթե ինքը ինձ կենդանացրեց։ Երբ որ ես նայում եմ իմ շուրջը գտնվող մարդկանց, որոնք որ ապրում են ճիշտելով իսկական բարոյական կյանքով, ես այն հանցագործների մասին, գողերի են, ավազակների մասին չեմ խոսում, ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոնք որ ձգտում են բարոյական ճիշտ կյանքով ապրել, նրանք ապրում են այս կյանքի մեջ ու Աստծուն չեն ճանաչում, գիտեք, չգիտեն Աստծուն, իրանք եկեղեցի չեն գալի ու շատ անգամ երբ որ խոսում ես նրանց հետ, իրանք բավարարում են միայն այն վիճակով, ինչ որ իրանք ունեն։ Ես հավատում եմ Աստծուն, մեռնեմ նրա զորությանը, բավական է։ Ինչի՞, Աստված նրանց չի տալի, չի բացում, իսկ ինձ բացել է, քեզ բացել է, դու մտածել ես դրա մասին։ Ինչի՞ Աստված այսօր քու հետ խոսում է, իսկ նրանց հետ այդպես չի խոսում, ինչպես քեզ հետ է խոսում։ Եպեսացուց երկրորդ գլխի 1-3 համարները մեզ ևս մի անգամ հիշեցնում է մեր անցյալը։ Մենք պետք է հասկանանք, որ ժամանակին ապրել ենք Աստծուն հակարակող վիճակի մեջ, ու այսօր Աստված, երբ որ մեզ դարձրել է իր որդին, սա միայն և միայն նրա արժանավորությունն է։ Եփեսյանում 1:3 սիխի։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք, այս աշխարհի սովորության պես, ութի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալի, մեր մարմնի ցանկություններումը, մարմնի և մտքի կամքը կատարելով, և բնության բարկության որդի ենք, ինչպես ուրիշներն էլ, այսօր ոնց որ ուրիշները մենք էլ ենք այդպիսի վիճակի մեջ։ Գիտեք, երբ որ ես գիտեմ, որ ես ով էի ու հիմի ինչ եմ ինձ այս ներկայացնում, ու երբ որ ես հասկանում եմ, որ ես անհավատ էի ու Աստված ինձի հավատացյալ դարձրել, երբ որ ես բարկության որդի էի ու Աստված իրեն ինձ իր որդի դարձրել, ստեղ հարց է առաջանում, ինչպես ես կարող եմ չվստահել ամենակարող Աստծուն, եթե մինչև անգամ Աստված իմ կյանքի մեջ թույլ է տալի դժվարությունը, ինչպես պետք է չվստահեմ ես Աստծուն։ Այսքան բաներից հետո, երբ որ ես հիշում եմ այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը, ես երբ որ ես եմ ասում, ես դա ինիկատի ունեմ բոլորիս էլ, ամեն մեկը կարող է ասել, ես եմ հիշում, ես եմ հասկանում, ես էի անցյալում հանցագործ կյանքով ապրում, բայց այսօր Աստված ինձ իր որդի է դարձրել, ու ապրել է այսօր, ապրում եմ ես այսօր, ինչ շնորհակալ Աստծուն, որ ես հավատացյալ եմ, որ ես ապրում եմ ես կյանքի մեջ հասկանալով, որ մենք ինչ օրենք Աստծո ողորմության համեմատ ենք։ Աստված ողորմած և մեզ հնարավորություն տվեց, որպեսզի մենք կարողանանք իր ողորմությունը վայելել։ Գիտեք, անցյալ և նախանցյալ քարոզների ժամանակ մենք հիշեցինք Աստծո սերը, որ մենք պետք է սիրենք Աստծուն, և մենք պետք է սիրենք մեր շուրջը գտնվող մարդկանց։ Մենք հիշեցինք Աստծո ողորմությունը, որ Աստված մեր հանդեպ կատարեց, երբ որ 2000 տարի առաջ մեզ համար մեռա, որպեսզի մեզ հավիտենական կյանք տա, ու մեզ հնարավորություն է տալի Աստված, որպեսզի ինքը, երբ որ մի բան անում է, մենք այս կյանքի մեջ ձգտենք նմանվել նրան։ Դժվար է։
կարող եմ ասել շատ դժվար է։ Եվ ավելին կասեմ, անկարելի է, եթե Աստված մեզ չօգնի։ Ես չեմ կարող մի մարդուն սիրել, որ իմ կյանքի մեջ տեղեր կա, որ այնպիսի բաներ է անում, որ դառնացնում է իմ կյանքը, այսպես ասենք։ Ես չեմ կարող սիրել միասուն, որին ես աղերսում եմ օր ու գիշեր, խնդրում եմ, ով Աստված օգնի ինձ այս ցավերից մեղմացրու։ Ես պատկերացնում եմ, որ այդ իմ ցավերը հեչ են, այն ցավերի հետ, ինչ որ այսօր շատ մարդիկ վերապրում են, երբ որ մարդիկ ռակով հիվանդ, քաղցկեկով հիվանդ, օր ու գիշեր տանջում են, ունան պետք է մորֆի, նարկոտիկա պետք, ոնց որ ասում, թմրադեղ, որպեսզի ինչ որ մի փոքր ցավերը մեղմացնի։ Ու ես համոզված եմ, որ մարդիկ աղոթք են անում, խնդրում են Աստվածանից, Աստված տալիս չի տալի մարդուն հանգստություն, ընդհակառակը վերջիվերջո մարդուն հեռացնում է այս ֆիզիկական կյանքի մեջ։ Եթե մարդը տրտընջում է ու ինքը անհավատը, սա բնական է, որտեղ մարդը չի ճանաչում Աստծուն, բայց մենք պետք է գիտենանք, որ մենք Աստծու ողորմության տակ ենք։ Մենք խոսացինք ողորմության մասին, և ես ուզում եմ ուղղակի հիշեցնել այն կարևոր գաղափարը, որ երբ որ ես ինքս ամեն անգամ աղոթք եմ անում, խնդրում եմ Աստծու ողորմություն, Աստված ուզում է ասել, լավ, դու ինձանից ողորմություն ես խնդրում, ես միշտ էլ տալիս եմ քեզ իմ ողորմությունը, որովհետև դու այսօր որ ապրում ես ու գործում ես ու ինչ որ մի բանի տեր ես, սա միայն և միայն իմ ողորմության շնորհիվ է։ Բայց դու ինչ ես անում ի պատասխան այն ողորմության, որ ես տալիս եմ, ինչ ես անում դու։ Գիտեք, նորից եմ ուզում հիշեցնել այն կարևոր համարը, որ նոր մեզ բոլորի համար մտածելու բան պետք է լինի։ Մենք ամեն անգամ հիշելով այդ բանը, մենք պետք է մտածենք, որ երբ որ մենք ուզում ենք Աստվածանից ողորմություն, ինչքանով ենք ողորմած մենք։ Մատթեոսի 5-րդ գլուխ 7-րդ համարը, Մատթեոսի 5-րդ գլուխ 7-րդ սիրտ, երանի ողորմածներին, որոնք ողորմություն կստանան։ Երանի ողորմածներին, ինչքանով մենք ողորմած ենք այսօր։ Երբ որ մենք խնդրում ենք ողորմություն, կամ թե չէ Աստվածանից ստանում ենք այդ ողորմությունը, տարբեր ձևով, առողջության կողմից, մեր խնդրանքի պատասխանը, որ միանգամից է գալիս, ու մենք փառք ենք տալիս Աստծուն, ով Աստված ինչքան ողորմած ես, որ դու իմ խնդրանքի պատասխանը տալիս ես, Աստված վերևից նայում է, ասում է, ես ողորմած եմ, ու դրա մեջ ոչ մի կասկած չկա, ինչքանով ես ողորմած դու։ Ես նորից եմ ասում, շատ անգամ, երբ որ մեր կարողությունները մենք չափում ենք ու տեսնում ենք, որ մենք այդպես մեծ կարողության տեր մարդիկ չենք, որ կարողանանք աջ ու ձախ բաժանել ամեն ինչը, մեր գումարները, ինչ որ մի բան, ֆիզիկական մենք շատ անգամ այնքան վիճակի մեջ ենք գտնում, որ չենք կարող, ասենք, լավ, Աստված ասեց գնացեք, չեմ կարող գնալ, եթե եկեղեցի եմ գալի, ինձ բերում են, էլ ոնց կարող եմ ես գնալ։ Բայց նորից եմ ասում, որպեսզի մարդը Աստծուն վկայի ու Աստծուն մասին խոսա, նրան պետք չի գնալ անպայման շամշուտ հասնել, կամ թե չէ ես իմ աշխարհի ծերը գնալ հասնել, որ այ ես կարողանամ վստահ ասել, որ ես գնացի, Աստված ասեց ես գնացի։ Մենք ունենք մեր շուրջը գտնվող մարդիկ, ամենամոտիկ մարդիկ, այն մարդիկ, որոնք որ մեր շուրջն են գտնվում, մենք վկայում ենք նրանց, հարևան կա, բարեկամ կա, որոնք որ մեզ այցելում են, որոնց մենք ենք այցելում մի անգամ, մենք վկայում ենք նրանց մասին, թե չէ։ Մենք ցույց ենք տալի Աստծու ողորմությունը մարդկանց հանդեպ, երբ որ մենք հասկանում ենք, որ այդ մարդիկ կորուստի են գնում։ Շատ անգամ, երբ որ մի երկու կապեկ բան ես տալի, օգնում ես մեկին, ուրախանում ես, ասում ես, ինչ լավ է, այն մարդը նեղության մեջ էր, ես իրան ինչ որ մի բանով օգնեցի ու փառք Աստծուն։ Բայց ամենամեծ նեղությունը, ինչ որ այսօր մարդիկ ունեն, սիրելի քույր եղբայր, պետք է գիտենաք, մարդը գնում է կորուստ։ Մարդը գնում է կորուստ։ Եվ այդ մարդու կորուստից խուսափելու համար Աստված մեզ բերան ա տվե, միտք ա տվե ու մեզ հնարավորություն ա տվե, որպեսզի մենք կարողանանք, նորից եմ ասում, վկայել, անպայման չի, որ գնալ ինչ-որ հեռուտեղ, միսիոնարական գործեր անել, որ մտածել, այ գիտես, ես գնացի այնտեղ, այս երկիրը, այն երկիրը, այնտեղ Քրիստոս վկայացի, այնտեղ Քրիստոս վկայացի։ Ասում եմ, ամենա ուժեղ միսիոները նա է, ով որ իր շուրջը գտնվող մարդկանց է վկայում։ Հեշտ է, գիտեք, գնալ այնտեղ ինչ-որ ուրիշ երկիր, քեզ չեն ճանաչում, այնտեղ գնաս, վկայես, մի անգամ էլ ծետ ուտես, եթե պետք եղնի,
ուրախանաս, բայց երբ որ դու պետք է խոսաս քո շուրջը գտնվող մարդկանց, դու պետք է ցույց տաս թե դու ով ես, երբ որ դու պետք է Քրիստոսին ցույց տաս ու գիտենալով որ կարող է պատահի մարդկանց կողմից ծաղրելու առարկա դառնաս, այդ է դժվարը, բա ինչ կմտածեն, բա պետք է իմ մասին ասես մտածեն, ավել լավ սուս կենամ, Աստված նորից եմ հիշեցնում, երանելի է տալի այն մարդկանց, ովքեր որ ողորմածներ են, ովհետև այդպիսի մարդիկ անպայման ողորմություն կգտնեն, Աստուծո խոսքը չի ասում, կարող է գտնեն, այնտեղ գրված է, ողորմություն կգտնեք, այսինքն 100%, և ինչ կարող է լինի, ես նորից եմ ուզում կարկնել, ինչ կարող է լինի, եթե մարդը ամեն ինչ անում է, որպեսի ողորմություն ստանա, բայց ողորմություն չտա, սա շատ կարևոր է, մենք անցյալ անգամ հիշեցինք, այսօր էլ ուզում եմ հիշեցնել, ու դրանով մենք կվերջացնենք այսօրվա մեր քարոզախոսությունը, որպեսի եւս մի անգամ մտածենք մեր կյանքի մասին։ Հակոբոս Արաքյալը, դու գիտեք, ինքը մի քիչ խիստ էր, շատ բաներ խոսում էր, լեզվի մասին խոսում էր, որ մենք ճիշտ էլ մեր լեզուն սանձարել չենք կարող, մենք շատ անգամ խոսում էի եկեղեցու մեջ կրիմների մասին, պատերազմների մասին, հարց է տալի, որտեղից է այդ պատերազմները, բնական է, հասկանալի է, որ պատերազմը անթլպած սրտից է գալիս, երբ որ մարդը չի ձգտում իր սրտի մեջ ամեն ինչ դասավորել այնպես ինչպես որ պետք է, երբ որ Աստուն չի խնդրում, որպեսզի Աստված ինքը սրբի մաքրի, բնական է պատերազմները կրիներ կերնի, եւ մի տեղ էլ Հակոբոս Արաքյալը այսպես խիստ ձևով ասում է, խնդրում եմ ուշադիր լսեցեք Հակոբոսի երկրորդ գլուխ 13 համարը, Յակոբ տարայ գլավա 13-ին, որտեղ անողորմ դատաստան է պիտի լինի ողորմություն չանողի վրա, և ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ, անողորմ, գիտեք, այսօր խնդրում ենք ողորմություն ու ստանում ենք, նորից եմ ասում, եթե դու այսօր հիվանդ ես, նեղության մեջ ես գտնում, փողի պակասություն ունես, միևնույն է դու ողորմած ես, ողորմություն ես ստանում, Աստված, որ քեզ տվել է հնարավորություն, ես համոզված եմ, որ այսօր ոչ մեկս չի կարող ասի, որ ես անենց սոված եմ, որ մի քանի օր հատ չեմ կերել, կարող է դու առավոտվանից ոչինչ չես կերել, բայց դա չի նշանակում, որ դու ոչինչ չունեիր ուտելու, կարող է ժամանակ չգտար, կարող է դու ծոմով ես եկել այստեղ, հարցը դրանում չի, բայց այն, որ մենք ամեն մեկս ուտելու բան ունենք, սա նորից եմ ասում, Աստծո ողորմությունը այս աշխարհի մեջը, որտեղ այսօր շատ մարդիկ կան, որոնք որ ուտելու բան չունեն, որոնք որ կարող է պատահի կամ օրական մի անգամ են ուտում, ինչպես հիշում եք այստեղ Աֆրիկայից եկած երիտասարդը պատմեց, կամ էլ ընդհանրապես օրվա ընթացքում ոչինչ չեն ուտում, այդ բոլորը ինչել որ մենք եկանք այստեղ, դուք ու ոտով եկար, քու մեքենայով եկար, թե եկեղեցի մեքենան բերեց քեզի, սա էլ Աստծո ողորմությունն է, այն որ մենք այսօր լսում ենք այս խոսքը, ու մեզ հնարավորություն է տալի Աստված, որ մենք մտածենք, սա էլ Աստծո ողորմությունն է, այն որ մենք հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը, ու ամեն անգամ վերապրում ենք այդ ուրախությունը, որ ժամանակին ես պետք է մեռացանեի խաչի վրա, բայց Աստված իր որդուն զոհաբերեց, նույնպես Աստծո ողորմությունն է, այն ինչքան կարող եմ ասել, հիմա որ նստեմ, կանգնեմ, խոսամ, երևի ժամեր անցնի, ինչքան շատ ողորմություն ունենք մեր կյանքի մեջ, և Աստված հիշեցնում է, որ մենք ժամանակ կգա, երբ որ ողորմություն կխնդրենք ու չենք ստանա, եթե այս կյանքի մեջ մենք չենք անում այնպես, ինչպես որ Աստված է ուզում, այնտեղ, երբ որ կխնդրենք, ով Աստված, ողորմի ինձի, չէի հասկանում կամ չէի մտածում դրա մասին, օգնի ինձի, երկնքի արքայության դրան առաջ, չկա, ես ձեզ չեմ ճանաչի երբեք, ինձանից դեն գնացեք ով անհոգություն գործող, ու այսօր քանի դեռ մենք այդ խոսքերը չենք լսե, քանի դեռ մեզ հնարավորություն է տրված, որպեսզի մենք մտածենք մեր կյանքի մասին, քանի դեռ մենք ֆիզիկական կյանքով ապրում ենք ու պետք է հիշենք այն մեծ գործը, ինչ որ կատարեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը 2000 տարի առաջ, այսօր ևս մի անգամ մենք հնարավորություն ունենք քննելու մեր անձը, մեր հավատքը քննելու, մեր կյանքը քննելու, և մենք եթե տեսնում ենք ինչ-որ մի բան, որն որ չի համապատասխանում Աստծո խոսքին, ես չգիտեմ ձեր կյանքը, ես գիտեմ իմ կյանքը, ես աղոթք եմ անում, խնդրում եմ Աստվածանից, Տեր, դրստի ինձի, օգնի ինձի, որ ես կարողանամ ուժ ունենալ այս ֆիզիկական կյանքի մեջ, ապրել այնպես, ինչպես որ դու ես ուզում, օգնի ինձի, որ ես ունենամ կարողություն ներելու, սիրելու
եւ ամեն ինչ անելու որպեսի քեզ հաճելի մարդ լինեմ։ Ես համոզված եմ որ եթե այդ խոսքերը լեզվի չի, շրթունքների չի, այլ սրտից է դուրս գալի, Աստված անպայման կօգնի ու կառաջնորդի մեզ, ու մենք այդ ուրախության մեջ, այս ֆիզիկական կյանքի մեջ կապրենք ու հավիտենական կյանքի մեջ նույնպես։ Տերը բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից։